Հարգելի դատարան, ըստ էության միջնորդությունը ամփոփել ենք դիրքորոշում վերտառությամբ մեր փաստաթղթի մեջ, ես դատարանին ներկայացնում եմ գրավոր, կից կատարական վարույթից վերցված նյութեր եմ գցում, որոնք նաև էլեկտրոնային փոստի միջոցով ուղարկել եմ հայցվոր կողմի, նաև գցում եմ այդ ուղարկման մասին ապացույց։ Այսինքն, այս դա դիրքորոշում է, բայց նաև ուղարկել եմ իրեն, ուղարկել եմ ամսի 6-ին։ Սա հիմա մենք ձեր ներկայացած միջնորդությունը չենք քննարկում։ Չէ, միջնորդություն ենք քննարկում, միջնորդության վերաբերյալ դիրքորոշումն եմ անում, այսինքն բացատրությունները, փաստարկները, միջնորդության վերաբերյալ։ Միջնորդությունը չի ներկայացնում։ Այո, դա եմ ներկայացնում, չեմ ներկայացնում։ Այդպես է փոխանցել։